Դուք լավ գիտեք, որ Աբովյան փողոցում մեծ աշխատանք ենք իրականացրել եւ բոլոր կապիտալ շինությունները քանդել ենք եւ այնտեղ իրականացում ենք հասարակական սեփականատիրոջ կողմից իրականացում է հասարակական զուգարանի վերանորոգման աշխատանքներ։ Ինչու ցուցանակ չեք փակցնում, որ մարդիկ իմանան, որ այնտեղ շինություն չի կառուցվում, եղած շինությունը վերանորոգվում է հանրային զուգարան դառնա մեր քաղաքացիների համար։